Թող փառավորվի հայրը, որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ծանր ժամանակներ ենք ապրում, սիրելի քույրերս, եղբայրներս, բայց այս ժամանակներն էլ կանցնեն, հետո կտեսնենք ինչեր Աստված մեզ այս փորձություններով, այս նեղություններով անցկացնում, ինքը միշտ նպատակ ունի, աննպատակ ոչինչ չի լինում։ Ինձ հետ անձամբ շատ բան էր խոսել Տեր, այս թե այս կորոնավիրուսի պայմաններում, թե հետո այս պատերազմի պայմաններում, բայց հիմա դրա ժամանակը չի, որովհետև ոչ կորոնավիրուսն ավարտվել, ոչ էլ պատերազմը կարգին ավարտվել, երբ որ կավարտվի ամեն բան, եւ Տերը կամենա, կզրուցենք։ Բայց այսօր կարդանք Հովհանես առաքյալի թղթից, առաջի թղթից, 4-րդ գլխից մի քանի տներ. Թող փառավորվի Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Սիրելիներ, սիրեցեք միմյանց, քանի որ սերն Աստծուց է, եւ նա, ով սիրում է, Աստծուց է ծնված ու ճանաչում է Աստծուն։ Նա, ով չի սիրում, չի ճանաչում Աստծուն, որովհետեւ Աստված սեր է։ Աստծո մեր նկատմամբ տածած սերը դրանով հայտնի դարձավ, որ Աստված իր միածին Որդուն ուղարկեց աշխարհ, որ նրա միջոցով ապրենք։ Սրանում է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ նա սիրեց մեզ և իր Որդուն ուղարկեց իբրև մեր մեղքերին քավություն։ Սիրելիներ, եթե մեզ Աստված այսպես սիրեց, ուրեմն մենք էլ պետք է միմյանց սիրենք։ Աստծուն ոչ ոք երբեք չի տեսել։ Եթե սիրում ենք միմյանց, Աստված մեր մեջը բնակվում ու իր սերը մեր մեջ կատարյալ է։ Եվ վերջի 19-րդից 21-րդ տներն էլ կարդանք։ Մենք սիրում ենք նրան, քանի որ նախ նա մեզ սիրեց։ Եթե մեկը ասում է, ես սիրում եմ Աստծուն և ատի իր եղբորը, նա ստախոս է, քանի որ եթե չի սիրում իր եղբորը, ում տեսնում է, ինչպես կարող է սիրել Աստծուն, ում չի տեսնում։ Եվ նրանից ունենք այս պատվերը, թե նա, ով սիրում է Աստծուն, իր եղբորն էլ պետք է սիրի։ Երբ որ ես երիտասարդ էի, հիմա ճիշտ ասած չեմ կարող ասեմ, մի 20 տարի առաջ, ասպես ասեմ, կարող է եւ սխալվում եմ թվերի մեջ, ամեն դեպքում ես լավ երիտասարդ էի եւ մեր եղբայրակցությունը հավաքվում էր այս տալիճում, բանը, եւ երրորդ թարգում, այդտեղ գրադարան կար, այդտեղ էլ հավաքվում էինք, սերտողություններ էինք անում, բան էինք անում, եւ այդտեղ երիտասարդացներ անցկացնում, երիտասարդացի հավաքներներ էր անցկացնում շաբաթուերը, որի ղեկավարը ես էի այդ երիտասարդացի։ Եվ այդ ժամանակ անընդհատ այս մեր երիտասարդները ինձ հարց էին տալիս, ասում էին, Վարդան եղբայր, ոնց անենք, որ մեր թշնամիներին սիրենք։ Այդ հարցը անընդհատ ինչ-որ ժամանակ առ ժամանակ այսպես առաջանում էր։ Ես էլ ասում էի, այ երեխեք ջան, հլը մի հատ ձեր ընկերներին սիրեք, ձեր եղբայր քույրերին, նոր անցեք թշնամիներին, ուրեմն մենք միշտ մտածել ենք, մեր թշնամին թուրքն է, մեր թշնամին եսի մովա, դրանց որ սիրենք, ոնց սիրենք, բայց այսպես չի, որովհետև այս սերը, որի մասին Աստված խոսում է, սա սովորական, բնական, այսպես մարդկային բան է, սիրո մասին չի խոսքը, սա Աստվածային սիրո մասին է խոսքը, իսկ Աստվածային սիրո համար նախ և առաջ մենք պետք է Աստծուն սիրենք, նախ և առաջ, որովհետև եթե մենք Աստծուն չենք սիրում, մենք չենք կարա մեր եղբայր քույրերին սիրենք, մեր բարեկամներին սիրենք։ Ահա այսպես է գրած այստեղ, մի հատ ուշադիր նորից կարդամ, մի հատ ուշադիր լսեք, ոնց իմանանք, որ Աստծուն սիրում ենք։ Տեսեք, ասում է, սիրելիներ, սիրենք միմյանց, տեսեք, պատվեր է տալիս, ասում է, սիրենք միմյանց, քանի որ սերն Աստծուց է, և նա, ով սիրում է, Աստծուց է ծնված և ճանաչում է Աստծուն։ Ուրեմն այս պատվիրանը կատարելու համար սիրեք միմյանց, նախ պետք է Աստծուց ծնվել և Աստծուն սիրել, հետո նոր կարող ենք այս պատվիրանը կատարել։ Նա, ով չի սիրում, չի ճանաչում Աստծուն, որովհետև Աստված սեր է։ Ով որ Աստծուն չի սիրում, չի ճանաչում Աստծուն։ Եվ հետո ասում է, որ եթե մեկ ասում է, ես սիրում եմ Աստծուն, որովհետև շատերը կան, որ ասում են, ես սիրում եմ Աստծուն, և ատի իր եղբորը,
նա ստա խոսե, քանի որ եթե չի սիրում իր եղբորը, ուն տեսնում է, ինչպես կարող է սիրել Աստծուն, ուն չի տեսնում։ Շատերս ինքներս մեզ խափում ենք, շատերս խափում ենք ինքներս մեզ, մտածելով, որ մենք Աստծուն սիրում ենք, սակայն այդ նույն մարդիկս, որոնք սիրում ենք Աստծուն, կամ մեզ թվում է, թե Աստծուն սիրում ենք, չենք ատում ենք մեր եղբորը, մեր քրոջը, որը մեր կողքն է։ Այսպիսի բան հնարավոր չի, քանի որ Քրիստոսի մարմնի անդամներն ենք մենք։ Եթե մենք Քրիստոսի մարմնի անդամներ ենք, ո՞նց կարող ենք իրար ատել։ Ուրեմն մենք Աստծուն չենք սիրում եւ սա ցույց է տալիս, Աստծուն սիրում ենք թե չէ, երբ որ մենք սիրում ենք կամ չենք սիրում մեր եղբորը կամ քրոջը։ Եվ սա շատ կարևոր հարցն է, որովհետեւ ամենամեծ պատվիրանը սա է՝ սիրիր քո Տեր Աստծուն, չէ՞։ Երբ որ Հիսուսին հարցեցին ամենամեծ պատվիրանը որն է, ասեց՝ սիրիր քո Տեր Աստծուն, առաջինը սա է։ Եվ երկրորդն է՝ սրան նման սիրիր քո մերձավորին, քո անկերոջը, քո անձիպես։ Հիմա եթե առաջի պատվիրանը, ամենակարևոր պատվիրանը սիրիր քո Տեր Աստծուն, ես ո՞նց իմանամ այս պատվիրանը կատարում եմ թե չէ։ Հովհանես առաքյալը ասում է, եթե սիրում ենք Աստծուն, կսիրենք մեր եղբորը եւ քրոջը։ Եթե չենք սիրում մեր եղբորը ու քրոջը, սուտ է, ուրեմն Աստծուն չենք սիրում։ Մեզ թվում է, թե մենք սիրում ենք Աստծուն, որովհետեւ ինքը իմ Աստծո, իմ սիրեցյալ Աստծո, եթե սիրում եմ իմ Աստծուն, իր զավակն է, իր դուստրն է, իր որդին է, ո՞նց կարող ապատել ես սիրեմ Աստծուն եւ իր զավակներին չսիրեմ։ Եվ այսպես ուրեմն էս հարցը ժամանակ առ ժամանակ տանք ինքներս մեզ, արդյոք ես սիրում եմ Աստծուն։ Եվ որպեսզի իմանամ սիրում եմ թե չէ, նայեմ, արդյոք ես սիրում եմ իմ եղբորը, իմ քրոջը, կամ մեկը, որին ես ատում եմ, որը իմ եղբայրն է կամ քույրն է, կամ մեկը, որի ես իմ սթից բաների պատճառներով թշնամացել եմ, հետո չեմ ուզում խոսամ, չեմ ուզում երեսը տենամ եւ այլն։ Եթե կա, ուրեմն Հովհանես առաքյալը մեզ զգուշացնում է, որ մենք սուտ ենք ասում, մենք Աստծուն չենք սիրում։ Մի հատ էլ կարդամ, Աստծո խոսքը ավելի լավ է ասում։ Եթե մեկը ասում է, ես սիրում եմ Աստծուն եւ ատի իր եղբորը, նա ստա խոսե։ Ես ես չեմ ասում, Սուրբ Հոգին Հովհանես առաքյալի միջոցով ասում։ Եթե մեկը ասում է, ես սիրում եմ Աստծուն եւ ատի իր եղբորը, նա ստա խոսե, քանի որ եթե չի սիրում իր եղբորը, ում տեսնում է, ինչպես կարող է սիրել Աստծուն, ում չի տեսնում։ Հիմա եթե մեր մեջ կա մեկը, որ ասում է, որ ես սիրում եմ Աստծուն, եւ այդ մեկը թող մի հատ իր մտքի մեջ անցկացնի, կա մեկը, որին ինքը ատում է, իր եղբայրը կամ քույրը, եթե կա, Աստծո խոսքը ասում է, այդպիսի մեկը ստա խոսը։ Եթե մեկը ասում է, ես սիրում եմ Աստծուն եւ ատի իր եղբորը, նա ստա խոսը։ Եկեք ստախոս չլինենք, եկեք մաքրենք մեր սիրտը եւ խնդրենք Աստծուց, որ նախ իրան սիրենք, հետո մեր եղբորը եւ մեր քրոջը։ Ինչ շատ մոտիկից ճանաչած մարդկանց մի քանի անգամ ասել եմ, ձեզ էլ ասեմ, դուք էլ կարող ա ոմանցը շատ մոտիկից չեմ ճանաչում, բայց իմ եղբայրներ եւ քույրերն եք։ Ինձ մինչեւ քրիստոնյա դառնալս ամենա մեծ խոչընդոտը հավատացյալ դառնալու, գիտեք ինչն ա եղել։ Հայրենիքի հանդեպ սերը կամ հայրենասիրությունը, ոնց որ ասում են։ Ես նայելով մեր ժողովրդի տառապանքներին, մեր ժողովրդի դժվարություններին, բան չեմ կարողացել, ասել եմ, կամ Աստված չկա, եթե Աստված էլ կա, ոնց որ չեմ կարողացել ընկալել կամ ներել, այսպես ասած, այդպիսի Աստծուն։ Եվ այդ խոչընդոտը շատ ծանր խոչընդոտ ա եղել։ Մեր եղերնը եւ այլն, այս կորցրած հայրենիքի բանը միշտ իմ սրտի մեջ, այսպես ես մեծացել եմ փոքրուց, հենց կարողացել եմ մտածել, կարողացել եմ գիտակցություն ունենալ, մինչեւ որ Աստված ինչ որ ձևով կարողացավ սրտիս հետ խոսա եւ ես դարձի եկա, ապաշխարեցի։ Բայց այս բանը, այս խոչընդոտը մինչեւ այս օր էլ ամենադժվար խոչընդոտն է, եւ Աստված սրտիս հետ խոսում է, ասելով, որ այո, լավ է հայրենասիրությունը, շատ լավ բան է, բայց գիտեք, եթե սա խոչընդոտ է Աստծուն սիրելու, խոչընդոտ է պատվիրանը պահելու, պետք է ուրիշ կողմից նայել։ Միթե Աստված չի ասում, որ մեր հայրենիքը այս երկրի վրա չի, ասում է, չէ։ Միթե ասում է, որ ով որ այս երկրի վրա է ուզում տներ ունենա, բաներ ունենա, ասում է, որ տեղափոխեք երկինք, ընտեղ է մեր հայրենիքը։ Միթե Աստված չի ասում, որ մեր քաղաքացիությունը, մեր քաղաքականությունը երկնքում, ասում է, չէ։
Մենք կարթում անցնում ենք, բայց այս երկրի վրա շատ պինդ ենք կանգնած։ Մենք պետք է երկնային քաղաքացիներ այստեղ պանդուխտների նման ապրենք, երկում ենք, չէ՞, պանդուխտներ ենք թափառական եւ հոսոտար, բայց այդքան էլ օտար չենք փաստորեն, շատ կպածենք։ Ճիշտ հասկացեք ինձ, էլի։ Ես որ այդ երիտասարդը 22 տարեկան բան առաջին անգամ եկա եղբայրակցում, հետո գնացինք մի հատ հավատացյալի տուն, այնտեղ հավաքված Քրիստոսից էին խոսում։ Այդ իմ ընկերը, որ ինձ իմ կուրսացի ընկերս էր, որ բերել էր այս եղբայրակցում, այն վաղ Մալացիայում էին հավաքվում, որիս եղբայրեն փոսի մեջ, հիշում ես, հա։ Գնացինք այդ հասցեն չեմ հիշում, բայց հիշում եմ, որտեղ իշնում էինք, սենց փոս էր, իշնում էինք, հետո այդտեղ ինչ որ մեկի տունն էր, տենց մեծ տուն էր, հա, տենց բան էր։ Վերջը, այդտեղ այդ ընկերոջս ասացի, այդ ցավը տանեմ, ասես ինչ ախմախություններ են խոսում, ինչ Հիսուս, ինչ Աստված բան, թող հայրենասիրությունից խոսան, ես կան մարդ հավաքվե, այն ժամանակ էլ Ղարաբաղյան շարժման այն թեժ պահերն էր, բան էլի, սաղս ազգ էինք փրկում, բան։ Վերջը, ես ընկերս մի հետաքրքիր բան ասես, որ առաջի սերմերից եղավ հավատքի սրտիս մեջ, ասես Վարդան ջան, հայրենասիրությունը մաքուր զգացողություն է, չէ՞, լավ զգացողություն է։ Ասեցի, հա, ասես դե որ մարդիկ դարձի գան հավատացյալ դառնան, գող չլնեն, հանցագործ չլնեն, թալանչի չլնեն, բան էլ բնականից այդ մաքուր ազդեցություն բանը կլինի, էլի, հայրենասիրության զգացումը։ Տեսա, որ լուրջ բան ասում, ճիշտ բան ասում ես ընկերս, եւ ասեցի, հա, իրոք, եթե մարդը մաքուր սիրտ ունենա, դե թե նույնիսկ հայրենասեր է, անկեղծ սրտով կսիրի, էլի, իր հայրենիքը, ոչ թե ինչ-որ շահագիտական եւ այլն։ Այսպես հիմա չեմ ուզում այդքան շատ հետ գնամ, բայց ուզեցի ասեմ, որ հայրենասիրությունը վատ բան չի, հանկարծին սխալ չհասկանաք, բայց եթե մենք առաջերթին պետք է իրենք Աստծուն սիրենք, որ այս հայրենիքն է տվել մեզ, այս մեր եղբայր քույրերին է տվել մեզ, եթե մենք չենք կարողանում Աստծուն սիրենք, ի՞նչ հայրենիք ենք մենք սիրում։ Եթե մենք իրական հայրենիքը, որ Աստված պատրաստել է մեզ համար, չենք սիրում, այս ժամանակավոր բանը ի՞նչ ենք սիրում, որը խանգարում է մեզ, ուրեմն, ճիշտ ճշմարիտ քրիստոնյաներ լինել։ Եվ հիմնականում այսօրվա քրիստոնեության, քրիստոնյաների ամենամեծ խնդիրը աշխարհիկ լինելն է, աշխարհասիրությունն է։ Մարդիկ ուզում են Աստծուն օգտագործեն իրենց գործերը հաջող լինելու համար, կամ Աստծուն պատկերացնում են, որ այսպես իրանց ուզածները անող մեկն է, որը զորություն ունի, ուղղակի մենք ուզում ենք մի բան անենք, զորություն չունենք, Աստված ունի, խնդրում ենք, որ Աստված օգնի մեզ այդ մեր ուզածները անենք։ Մինչդեռ Աստված այդպես չի ասում։ Սաղմոսում ասում է, սիրեցեք Աստծուն, որովհետև բարի է, որովհետև նրա ողորմությունները հավիտյան են։ Մեր Տեր Աստվածը Հիսուս Քրիստոսը, երբ որ կանչում էր աշակերտներին եւ քրկում էր նրանց քարոզելու, ասում էր, ես ձեզ ուղարկում եմ ինչպես ոչխարներ գայլերի մեջ։ Ոչխարները գայլերի մեջ հեշտ կյանք չեն ապրում։ Նա ասում էր, ինձ արեցին, ձեզ էլ են անելու։ Եթե մատղաշ ճյուղին արեցին, չորացած ճյուղերին ինչ պետք է անեն։ Նա ասում էր, իմ անվան համար ատելի եք լինելու բոլորին, ձեզ հալածելու են, ծեծելու են, սպանելու են, նույնիսկ ոմանք սպանելով մտածելու են, թե Աստծուն ծառայություն են մատուցում։ Մենք մոռացել ենք այս խոսքերը, գիտեք, մենք ինչ-որ քարոզներ ենք լսել, ինչ-որ կինոներ ենք տեսել, ինչ-որ բաներ ենք ուզում լսել մեր սրտին հաճելի, որ Աստծուն հավատա լավ կլինի, փող կունենաս, տեսիմ շրջապատ կունենաս, մասն շուտ տարօրինակ քարոզներ ենք լսել, որ ավետարան չկա։ Մենք պետք է ընտրենք ճշմարիտը, պետք է ընտրենք Աստծուն, պետք է ընտրենք սրբությունը, մաքրությունը, ոչ թե այս աշխարհի հաջողությունները։ Մենք Աստծուն, այսպիսի աստվածներ ընտրելով դևերի ենք սկսում երկրպագել, սկսում ենք տարբեր կարծիքներ ենք, հետո էլ նեղանում ենք Աստծուց, ասում ենք, ինչի նեղություն ունեցանք, բայց ինչի դժվարություն ունեցանք։ Ուզում ենք, որ Աստված մեր իմ եղբորը, իմ քրոջը, որը իմ կողքը նստում, ասում ենք, իրան պատժի, պատժելուց էլ ուրախանում ենք։ Մենք Աստծուն դիվային հատկանիշներ ենք, ուրեմն, փոխանցում մեր մտքի մեջ, բայց Աստված սեր է, եւ ուզում է, որ եւ ինքը սիրում է մեզ, իր որդուն է զոհել մեզ համար, եւ ուզում է, որ մենք էլ միմյանց սիրենք։ Եթե մտածում ես սրտիդ մեջ, որ Աստծուն սիրում ես, նայ, արդյոք կա մեկը, որ ինչ ես սիրում, կամ մեկը, չեմ ասում, գերմանացի, ֆրանսիացի, թուրք, քո եղբայրը, քո քույրը, կա տենց մեկը, եթե կա, ուրեմն Աստծուն չես սիրում, ուրեմն այս հարցը պետք է լուծես, Աստծուց սեր պետք է խնդրես,
Այնպեսի սիրտ պետք է խնդրես, որ իրան սիրես։ Սա է առաջի պատվիրանը։ Մի այսպես բան կար, վանական կար։ Ընդհանրապես վանականների մեջ այսպեսի մի խումբ կար, որոնք կոչվում էին լրակյացներ։ Լուր էին մնում, տենց ուխտ էին անում Աստծո հետ, լուր էին մնում, չէին խոսում։ Սրանց մեջ էլ շերտավորումներ կար։ Կար մարդիկ կային, որոնք ուխտ էին անում, չխոսան, մինչև իրանց չհարցնեն։ Կան մարդիկ ուխտ էին անում, ընդհանրապես չխոսան։ Կան մարդիկ ուխտ էին անում, խոսան մենակ ավետարանը եւ այլն, այսպես տարբեր բաներ։ Կար այս մեկի մասին, որ ուզում եմ պատմեմ, ծեր մարդ էր շատ սուր կյանք ապրող, սա այդ ուխտեր արել, ընդհանրապես ոչ մի բան չխոսա։ Եվ այնպես էր շքնավորությունը դասավորել, որ նույնիսկ ասումա գիշերները ինքը չէր խոսում, երազում չէր խոսում, այսպես լուր էր, էլի, լուր էր, եւ միայն Աստծուն էր լսում։ Եվ այս կողքի բանում, որ ինքը այդպես այդ սայրում ճգնում էր, կողքի բնակավայրում գիտեին իրա մասին, տենց ուտելիք էին բերում, բան էին անում, եւ այս մարդը ապրում էր այս մարդկանց աշխույն, եւ ինքը աղոթում էր իրանց համար, եւ իրանք էլ այսպես Աստծո ողորմությունով ապրում էին, բարգավաճում էին եւ այլն։ Եվ մի օր այս ուրեմն բանի մեջ, բնակավայրում, որ ապրում էին, ինչ-որ վեճ սկսվեց, եւ փոքր կայծերից այս վեճը սկսվեց, եւ մարդիկ, այս բնակավայրի մարդիկ փոխանակ բան անեին, այս հարցը լուծեին, արագ լուծեին, քանի դեռ այսպես կրակի կայծեր էր, կրակ չէր բռնկվե, այսպես ականջի հետև գցեցին, եւ վեճը մեծ կռվիդ վերածվեց, բանը, այս բնակավայրը, այս գյուղը, ինչ երկու մասի բաժանվեց, ոնց որ Մորիս եղբայրն էր աղոթում, որ քաղաքացիական պատերազմ չունի, այսպես լոկալ փոքր քաղաքացիական պատերազմ սկսվեց, սկսեցին իրար ծեծել, իրար սպանել եւ այլն, եւ տեսան, որ ստեղ ինչ որ մի բան այն չի, եւ գնացին այս սուրբի մոտ, ծերերը այս բնակավայրի, եւ խնդրեցին, որ գա Աստծո խոսքը խոսա, որտեղ բոլորը թե այն ճամբարից, թե այս ճամբարից հարգում էին այս մարդուն եւ իրա տենց մեծարում էին որպես Աստծո սուրբ։ Սա էլ ուրեմն լսելով այս պատմությունները, բան սրտի մեջ ցավում էր, բայց ես ձեռքերով ցույց էր տալի, յանի ես չեմ խոսում, էլի, ձեռքը դեմ մեր բերանին, բան, յանի ես չեմ կարա խոսեմ, չեմ կարա քարոզեմ, բայց նրանք ասացին, որ ոչ, եթե չգաս, եթե չքարոզես, եթե չխոսես այս մեր բնակավայրում, մարդիկ դեռ չէ, սատանան ինչ ուզում անում է, բաժանություններ ամացրել, կռիվներ ամացրել եւ այլն։ Այս մարդը այսպես ճանապարհեց ոչինչ չխոստանալով, բայց նրանք ասցին, այս ինչ օրը քեզ սպասում են եկեղեցում, եւ ամբողջ այս բնակավայրը, ամբողջ այս գյուղը հավաքվել էր այդ եկեղեցում, դրսում եւ սպասում էին, սպասեցին մի ժամ, երկու ժամ, 4 ժամ այդ օրվա բանը, էլի, որ պայմանավորվել էին, այս սուրբը չկար, այս ծերը չկար։ Մեկ էլ տեսան, որ գալիս է, այսպես ամբողջը սենց ալեկոծվեց, խառնվեցին իրար բան, այս մարդը եկավ, մտավ եկեղեցի, եւ եկեղեցու այդ խորանին խաչելություններ, այս մարդը բոլորը սպասում էին, թե ինչ պետք է ասի, ինչ պետք է խոսա, ինչ ոնց պետք է խաղաղացնի, հանդարտեսնի, հաշտեսնի, ինքը վերցրեց մոմը, վառվող մոմը, եւ մոտեցրեց, ուրեմն, Քրիստոսի այս խաչելությանը, այստեղ մեր խաչը առանց Քրիստոսի է, այդտեղ Քրիստոսը խաչի վրա էր, եւ մոտեցրեց, ուրեմն սկզբից մոմը մոտեցրեց բանը, շեպը սակին, եւ մարդ Սուրբ Հոգին խոսեց մարդկանց սրտերի հետ, որ Աստված մեր բոլորի անեծքը, մեր բոլորի բանը վերցրել է, դրել է այս իրավորդու, ուրեմն Ադամի այս անեծքը, որի պատճառով փշեր տատասներ էր ուսցնում երկիրը, այս անեծքը վերցրել դրել է իրավորդու վրա։ Հետո մոտեցրեց Քրիստոսի ծակված ձեռքերին, եւ Սուրբ Հոգին մարդկանց հետ խոսած, որ Աստված, ուրեմն, այն ձեռքերը, որ բուժում էր իրա, բուժում էր մարդկանց եւ բաներ անում, ահա անգործության ամատնվել Քրիստոսի։ Այսպես մոտեցրեց այդ կողին, որտեղ բաններ մտել, այդ ինչ անում, գեղարդներ մտել, այն երկը հիշեցի, որ ասում է սլաքսելով անբացեց, եւ մարդիկ հասկացան, որ այդտեղից այդ սիրո աղբյուրը, ջուրը, արյունը, որ հոսել է իրանց փրկության, մկրտության, հաղորդության համար, վերջ, այսպես
մոտեցես ոտքերին եւ այլն, այսպես ամեն բան որ մոտեցնում էր այս մոմը, այդ Քրիստոսի մարմնի տարբեր մասերին, այդ ծակված մասերին եւ այլն, Սուրբ Հոգին մարդկանց սրտի մեջ բաներ, այսպես բաներ առաջացնում եւ հասկանում էին, որ Աստված իր որդուն զոհել է, որտեղ մեզ շատ է սիրում եւ մենք այդ զոհը արհամարում ենք, որտեղ ատում ենք իրար եւ չենք կարողանում սիրել իրար եւ Աստված մեր նման մեղավորներին, որ սիրել է մենք, ոնց է, որ չենք կարողանում Սուրբ Աստվածը, որ սիրել է մեր նման մեղավորներին, մենք որ մեղավոր ենք, ոչ չենք կարողանում մեր նմանին սիրել եւ այլն։ Եվ այս մարդը մի բառ չասելով, ուղղակի ցույց տալով խաչելությունը, այսպես հաշտություն եղավ եւ խաղաղություն եղավ եւ Սուրբ Հոգին աշխատեց այս բոլորի սրտերի մեջ։ Հիմա սիրելիներ, ինչ ասածս, ստեղ Հովհաննես Առաքյալը ասում է, եթե դու սիրում ես Աստծուն, բայց ատում ես եղբորդ, դու ստախոս ես։ Մենք սրան նրան ենք նայում, մենք սրան նրան սիրում ենք, չենք սիրում, քաղաքական տարբեր հարցեր կա, պատերազմական հարցեր կա, ես իմ ինչ հարցեր կա, բայց Տեր Աստված ուզում է, որ իր տնից սկսվի առողջացումը, Տեր Աստված ուզում է, որ իր տնից, իր զավակներից սկսի մաքրությունը, փրկությունը եւ այլն։ Դրա համար այսօր նայենք, արդյոք մեր մեջ ատելություն կա, արդյոք մեր մեջ դառը նախանձ կա, արդյոք մեր մեջ թշնամություն կա, արդյոք կան մարդիկ, որոնց հետ մենք չենք հաշտվել եւ չենք էլ ուզում հաշտվել, արդյոք կան մարդիկ, որոնց ես իմ սրտի խորքում ատում եմ։ Եթե դու մտածում ես, որ դու քրիստոնյա ես, եթե դու մտածում ես, որ դու սիրում ես Աստծուն, եթե դու մտածում ես, որ դու պաշտում ես Աստծուն, Աստծո խոսքը այսօր մեզ ասում է. Եթե մեկ ասում է, ես սիրում եմ Աստծուն եւ ատում է իր եղբորը, նա ստախոս է։ Ստախոսների բաժինը գրված է Սուրբ գրքում, լինելու է ծծումբով եւ կրակով վառված լիճը։ Եթե մեկ ասում է, ես սիրում եմ Աստծուն եւ ատում է իր եղբորը, նա ստախոս է, քանի որ եթե չի սիրում իր եղբորը, ում տեսնում է, ինչպես կարող է սիրել Աստծուն, ում չի տեսնում։ Ու նրանից ունենք այս պատվերը, թե նա, ով սիրում է Աստծուն, իր եղբորն էլ պետք է սիրի։ Թող Տերը բոլորիս ողորմի, բոլորս խնդրենք Աստծուն, որ այս աստվածային սերը, այս յուրահատուկ սերը, որ միայն Աստված կարող է մեզ տալ, տա, մեր սրտերը փոխվի, մենք սկսենք Աստծուն սիրել եւ հենց խնդրենք, որ սկսենք Աստծուն սիրել, բայց ոնց իմանանք, որ սկսել ենք սիրել, թե չէ, կիմանանք, երբ որ սկսենք մեր եղբորը Քրոջը սիրել, այդ ժամանակ կհասկանանք, որ Աստված պատասխանել է մեր աղոթներին, բայց միշտ խնդրենք սա, խնդրենք, որպեսզի մենք Աստծուն սիրենք։ Ահա այս երիտասարդները, որ ինձ հարցնում էին, Վարդան եղբայր, ոնց անենք, որ մեր թշնամիներին սիրենք, ես էլ ասում էի, հլը ձեր ընկերոջը սիրեք, նոր թշնամիների մասին կմտածեք, հիմա էլ ասում եմ, ոնց անենք, որ մենք մեր եղբայրներին, քույրերին սիրենք, մենք պետք է Աստծուն սիրենք, եթե Աստծուն սիրենք, բնականաբար Աստված սերա, իր հոգին մեր մեջ կգործի եւ մենք կսկսենք մեր քրոջը եւ եղբորը սիրել։ Եկեք սեր խնդրենք Աստծուց, Աստծո ուզած սերը, աստվածային սերը, եւ կտեսնենք մեր աղոթքի պատասխանը։ Եթե մենք սկսենք սիրել մեր քրոջը եղբորը, եթե բարի շենք ու մետ որ կռված ենք, եթե հաշտվենք, խաղաղություն հաստատենք, իշքան որ մեզնից կախված է, գոնե մեր սրտի մեջ ոչ մի խնդիր չունենանք, կհասկանանք, որ Աստված պատասխանել է մեր խնդրանքին եւ մենք Աստծուն սիրում ենք։ Եթե մենք խնդրենք աղոթք անենք, բայց տեսնենք, որ դեռևս մեկը կա, որին ես ատում եմ, եղբայր քույր կա, որին ես նախանձում եմ, չեմ ուրախանում իր ուրախությունով, չեմ տխրում իր տխրությունով, մի խոսքով ինձ հարազատ չեմ համարում, առհամարում եմ եւ այլն, ուրեմն մեր աղոթքին դեռևս Աստված չի պատասխանել եւ մենք պետք է այս հարցը շտկենք։ Առաջինը, կարևորագույնը սա է, եթե ես այս հարցը չշտկեմ իմ Աստծո հետ, եթե ես Աստծուն չսիրեմ, առաջի պատվիրանը չպահեմ, մնացած բոլոր պատվիրանները ես եթե պահեմ, էլ կեղծավորություն կլինի, Աստծո ուզած ձևով չլինի։ Ուրեմն հիշենք Քրիստոսին, հիշենք Քրիստոսի ուրեմն գործը մեզ համար եւ Աստծո գործը մեզ համար։